Հարցնում եմ ձեզ, որ Երևանի նոր վարչական շրջանի Գահի պողոտայում գտնվող Տորքանգեղ հուշարձանը ներառված է Երևան քաղաքի պատմության և մշակութի անշարժ հուշարձանների պետական ցուցակում որպես հանրապետական նշանակության հուշարձան, իսկ Արաբկիր վարչական շրջանի Վաղարջ Վաղարշան փողոց 12 հասցեն գտնվող Վահագն վիշապակա հուշարձանը գրանցված է որպես տեղական հուշարձան։ Հուշարձանների տեղափոխման և փոփոխման թույլտվությունը տրվում է միայն լիազորված մարմնի դրական եզրակացության հիման վրա, ուստի առաջարկում ենք, որպիսի հետագա ընթացքը պատշաճ մակարդակով կարողանան կազմակերպվել, ստեղծվի աշխատանքային մասնագիտական խումբ, որի եզրակացությունից հետո կարողանանք հետագա ընթացքը և ժամանակացույցը պլանավորել, ինչպես եթե տեղափոխվի կամ եթե շրջակա միջավայրը բարեկարգվի։ Շատ բարի, պարոն Սարգսյան, այո, շնորհակալություն, ես նաև համացանցերում նայեցի, որ տարբեր դիսկուրսներ կար, այնտեղ քննարկվում էր տեղափոխելու կամ ինչ-որ բան, ասեմ, որ տրամադրվածություն ունենա, որ այդ նույն վարչական շրջաններում մնան այդ արձանները, բայց համապատասխան տեսանելի ավելի վայրում լինեն, այնտեղ քողարկված չլինեն երկու արձաններ, ընդհանուր նպատակը դրանն է, և առաջարկում եմ այդ հանձնաժողովը ստեղծել և քննարկում իրականացնել, պարոն Սարգսյան, ասեք ինչ է հարկավոր շարժվենք առաջ։ Մեր նաև մեր ԿԳՄՍ նախարարության հետ, հա, պետք է իրենց հետ լիազոր մարմնի հետ, մի հատ իրենց հետ խնդրում եմ նույնպես խոսեք, հասկանանք ինչից ենք սկսում, քննարկենք միգուցե և չգիտեմ, անում ենք կամ չենք անում։